Շնորհակալություն, հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ։ Նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել ազգային ժողովի այլ գործընկերներին, ովքեր պատրաստակամություն հայտնեցին։ Առհասարակ ցանկացած հարցի վերաբերյալ, այդ թվում նաև շրջատարության հարցի կիրառման հետ կապված խնդիրների լուծումների մասով համապատասխան առաջարկություններ ներկայացնելու, քննարկելու և միգուցե նաև համատեղ լուծումներ գտնելու համար, բայց թույլ տվեք նաև ներկայացնել, որ այս օրինագիծը, որը դեռևս օրենքը, մայր օրենքը, որը դեռևս 2014 թվականի հունիսի 21-ին ազգային ժողովը ընդունեց, այնպես չէր, որ դա օդից վերցված օրինագիծ էր։ Այդ օրինագիծը դասվում էր այն բացառիկ օրենքների շարքին, որը բավականին լայն հանրային քննարկում անցավ, այդ թվում փոքր եմիջին ձեռնարկատերերի, փոքր եմիջին ձեռնարկատերերի շահերը ներկայացնող հասարակական կազմակերպությունների, ինչպես նաև բավականին լայն քննարկում անցավ ազգային ժողովում, մասնավորապես տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում, որտեղ ներկա էին խմբակցությունների հիմնական մասի ներկայացուցիչները։ Այսինքն, սա բավականին լայն քննարկում անցած օրենք է, որը 2014 թվականի հունիսի 21-ին ազգային ժողովը ընդունեց։ Հիմա հանդրադառնամ այս օրինագծին։ Այս օրինագծով կառավարությունը որևէ անսկզբունքայնություն կամ որևէ հետադարձ քայլ չի կատարում։ Այս օրենքի նախագծով կառավարությունը պարզապես ընդառաջ գնալով ձեռնարկատերերին որոշակի ժամանակահատվածում ընդամենը հետաձգում է ապրանքային մնացորդների գույքագրման համապատասխան պահանջը, որպեսի այդ ժամանակահատվածում մեր տնտեսավարող սուբյեկտները հնարավորություն ունենան կիրառելու օրենքի այն դրույթները, որը ոչ ի սկզբանե նախատեսված էր։ Խոսքը մասնավորապես վերաբերվում է համապատասխան հաշվետվական ձևի պարզեցման հետ։ Խոսքը մասնավորապես վերաբերվում է համապատասխան այն կարգավորումների հետ, որը գտնվում է օրենքի համաձայն կառավարության իրավասության շրջանակներում և կառավարությունը այդ ժամանակահատվածում, անցումային ժամանակահատվածում փաստաթղթաշրջանառության հետ կապված հարցը կկարգավորի իր որոշումներով, մասնավորապես կապված մեր քաղաքացիների կողմից տարբեր տոնավաճառներում, առևտրի կազմակերպման վայրերում կատարվող իրացումների հետ։ Իհարկե, իրագործման գործիքները այս բարդ խնդրի տարբեր են։ Կառավարությունը այդ խնդրի իրագործման գործիքը ներկայումս տեսնում է, այո, տնտեսության մեջ համատարած փաստաթղթաշրջանառության ապահովման եղանակով, և այդ եղանակով իհարկե փորձ է արվում տնտեսությունում ստեղծել նոր իրավիճակ, որը բավականին բարդ գործընթաց է, հասկանալի է բոլորիս համար։ Ինչ է նշանակում դա։ Դա նշանակում է օրենքի հավասար կիրառություն, դա նշանակում է հավասար մրցակցություն, դա նշանակում է հավասար հարկային դաշտ, ընդ որում և խոշորի համար, և փոքրի համար, խոշորը իր չափով, փոքրը այն չափով։ Եվ առհասարակ այն տեսակետները, որ մենք պետք է խոշորից սկսենք, իհարկե այդպես է, մենք խոշորից էլ սկսել ենք, և մեր գործողությունները հենց խոշորին են ուղված։ Խոշորի համար մենք նախ և առաջ նախատեսել ենք համապատասխան օրենսդրական գործիքներ և ազգային ժողովը այդ գործիքները տվել է կառավարությանը, մենք հետևողականորեն իրականացնում ենք այդ գործիքները։ Սա պարզապես լրացնում է այդ գործիքին, ինչու, որովհետև այսօր կա օրենսդրական բաց այն առումով, որ ինչքան էլ ճնշում գործադրվի խոշոր բիզնեսի նկատմամբ, ինչքան էլ փորձ արվի նրանց կատարյալ վերահսկողության դաշտ բերել, այնուամենայնիվ կան նաև այնպիսի իրավիճակներ, որ փոքր եմիջին ձեռնարկատիրության սուբյեկտների վարքագծով պայմանավորված, այնուամենայնիվ փաստաթղթաշրջանառության դաշտը ամբողջությամբ չի կայանում մեր երկրում։ Իհարկե, խոսում ենք նաև կամավորության մասին։ Մեր կարծիքով տնտեսական իրողություն փոխելը կամավորության սկզբունքով, տնտեսական իրադրություն փոխելը, իրավիճակ փոխելը և կամավորության անհամատեղելի են։ Ինձ համենայն դեպս հայտնի չի աշխարհի որևէ երկիր, որը փորձել է ստեղծել գճատել կամ տնտեսական նոր իրողություն ստեղծել կամավորության սկզբունքով։ Պարզապես չի աշխատում։ Անվիճելի կամ անառարկելի ճշմարտություն է, չէ՞ սա։ Ինչ է նշանակում կրճատել ստվետ կամավորության սկզբունքով։ Իհարկե որևէ ձեռնարկատեր պատրաստ չի ավելի շատ գումար վճարել պետությանը։ Իհարկե ձեռնարկատերերը ազնվորեն ներկայացնում են, որ թողենք ոնց աշխատել ենք, այնպես աշխատենք։ Բայց եթե մենք ուզում ենք մեր երկրում փոխել տնտեսական իրավիճակ, երբ որ մենք խոսում ենք մեր երկրում տնտեսական ապագա խնդիրների իրագործման մասին, իհարկե մենք պետք է միջի ավելի խորը մասնագիտորեն շատ ավելի համակարգային մոտեցումներ մեր կարծիքով այստեղ ցուցաբերենք։
Ինչ վերաբերվում է ներմուծումների եւ արտադրությունների հսկողության մասին, իհարկե ես մի քանի անգամ հնարավորություն ունեցել եմ այս ամբիոնից ներկայացնելու, որ այնպեսի տպավորություն ստեղծվեց, որ ապրանքների ներմուծումը առհասարակ սահմանին չի հաշվառվում, չկա նման իրավիճակ։ Ապրանքները քանակական առումով ամբողջությամբ հաշվառվում են Հայաստանի Հանրապետության մաքսային սահմանին։ Սակայն դա խնդիրը չի լուծում։ Մեկ բաց պատճառով։ Պատճառը նա է, որ խոշոր բիզնեսը իրականացնում է անդեմ իրացումներ այն քանակների, որը որ ներմուծվել է, որը որ հաշվառվել է։ Ինչ է նշանակում անդեմ իրացումներ։ Հայտնի չէ գնորդը, հայտնի չէ ապրանքային քանակության գինը, որից եւ գոյանում է հարկվող օբյեկտը։ Փաստաթուղթը գալիս է ֆիքսելու եւ հարկման դաշտ բերելու իրացման շրջանառությունները, այլ ոչ թե քանակները։ Քանակների հետ կապված որևէ խնդիր առկա չէ։ Չեմ կարող չանդրադառնալ Տիկին Բիշարյանի ներկայացված տեսակետին, իհարկե Տիկին Բիշարյան, դուք իմ արտահայտությունը սուտ անվանեցիք։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ես առհասարակ շուտ սուտ չեմ խոսում, նամալավանդ այս բարձր ամբիոնից, եւ եթե ձեր հարցի վերաբերյալ իմ պատասխանը որոշակի առումով ընկալելի չէ, չեմ զլանա, եւս մեկ անգամ պատասխանեմ։ Հայաստանի Հանրապետությունում չկա կիլոգրամով մաքսազերծում։ Դա տոնավաճառում կանգնած քաղաքացիների առօրյա խոսակցականն է։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ մեր քաղաքացիները, ովքեր որ համապատասխան գործունեություն են իրականացնում տոնավաճառներում, այո, նրանք վճարում են ապրանքներ տեղափոխողին յուրաքանչյուր կիլոգրամի համար, որովհետև տեղափոխության հաշվարկը, ծախսային հաշվարկը տեղափոխողները կատարում են յուրաքանչյուր կիլոգրամի համար։ Բայց տեղափոխողը, որպես հայտարարատու, ապրանքները հայտարարագրում է ըստ ապրանքատեսակների։ Այստեղ կիլոգրամով մաքսազերծում հասկացություն գոյություն չունի։ Իհարկե այստեղ կան որոշակի խնդիրներ փաստաթղթաշրջանառության առումով, ես քիչ առաջ հայտարարեցի, որ այդ խնդրի կարգավորումը գտնվում է կառավարության իրավաբանության շրջանակներում, մասնավորապես կառավարության 525 որոշում գոյությունը, եւ այս անցումային ժամանակահատվածում բնականաբար մենք կներկայացնենք եւ արդեն կա համապատասխան հանրակայանը վարչապետի կողմից տրված կառավարություն համապատասխան առաջարկություն եւ այդ կերպ կկարգավորվի նաեւ մեր այն քաղաքացիների փաստաթղթավորման հետ կապված հարցերը, որոնք որ ապրանքներ են ներմուծում արտերկրից եւ պարզապես այդ ապրանքները վաճառում են տոնավաճառների միջոցով։ Իհարկե առաջկա բարեփոխումների կամ առաջկա մեխանիզմների մասին մենք բազմաթիվ անգամ քննարկումներ կարող ենք անել, բայց մի բան շատ ակնհայտ է։ Ցանկացած առաջարկություն, ասենք պարոն Մելքումյան, դուք ելնել ներկայացրեցիք, որ մենք պետք է անցում կատարենք ամբողջությամբ շրջանառության հարկին, պարոն Վարան Բաղդասարյանը հնչեցրեց, իհարկե կարող ենք, բայց յուրաքանչյուր նման քայլի մենք կարող ենք գնալ, երբ որ մեզ պարզ լինի առկա իրավիճակը։ Ցավոք սրտի, առկա իրավիճակը բավականին աղավաղված է։ Աղավաղված իրավիճակում խոսել համակարգային բարեփոխումների մասին, կարծում եմ, պարզապես տրամաբանական չէ։ Դրա համար մենք պետք է ունենանք համատարած փաստաթղթավորում, համատարած փաստաթղթավորման պարագայում մեզ պետք է իհայտ գալ, մեզ պետք է հայտնի դառնա ամբողջ առկա իրավիճակը, որը մեզ իհարկե հնարավորություն կտա բազմաթիվ քննարկումներ ունենալ եւ միգուցե նաեւ նոր մոտեցումներ գտնել, ինչպես շեմի առումով, այնպես էլ առհասարակ հարկատեսակ պահպանելու կամ չպահպանելու եւ նմանատիպ այլ հարցերի առումով։ Շնորհակալություն։